Ավետիսյան ընտանիքի ճերակը հանգավ, փոքրիկ Սերյոժայի կյանքը փրկել չհաջողվեց։ Գյումրու ավականու արտահերտ նիստը քվեարկության է դրվել մի քանի ուղերձ։ Մարտաչնման արեց անհասկանալի մի բան, որն իր հետևից բազմաթիվ անպատասխան հարցեր թողեց։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանի հրավիրած ասուլիսը։ Հանդիպում Գյումրու քաղաքապետի հետ եւ մոմավարություն Սուրբ Յոթվերք եկեղեցու ռուս հաղորդավար Անդրեյ Մալախովի այցը Գյումրի։ Ինչ է պետք անել առաջացած լարվածությունը թուլացնելու եւ սադրիչ տրամադրություններից խուսափելու համար։ Սամվել Բալասանյանը հանդիպում խորհրդակցություն է անցկացրել։ Աղոթք առաստված Միքայել Եպիսկոպոս Աջապահյանի ձեռամբ տարեսկզբի առաջին պատարագն է մատուցվել։ Իրադարձային նորությունների ընդհանրացման պաստարարի գլխավոր թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի տնօրեն Նիկոլայ Դալլաքյանի տեղեկացմամբ 3 երեկոյան 6 ամսական Սերյոժա Ավետիսյանի առողջական վիճակը կտրուկ վատացել էր։ Հունվարի 19-ին ժամը 17:02-ին երեխայի արձանագրվեց կենսաբանական մահ։ Չնայած տեղի և արտերկրի առաջատար մասնագետների կողմից ձեռնարկված վերակենդանացման շարունակական երկարատև անընդմեջ միջոցառումների ցուցանիշները բարելավել չի հաջողվել։ Զարգացել է սրտանոթային, թոքային, երիկամային անբավարարություն, անդառնալի փոփոխություններ են տեղի ունեցել, որը հանգեցրել է մահվան։ Ավետիսյանների փրկված երեխայի 6 ամսական Սերյոժայի կյանքը բժիշկներին փրկել չհաջողվեց։ Կատարված վիրահատական եւ բուժական տարբեր միջոցառումներն եղան անարդյունք։ Փոքրիկը մահացավ իր հետ տանելով հարազատների վերջին հույսը, ավետիսյանների ընտանիքի վերջին շունչը։ Հանուն սպանվածների հոգիների հանգստության մոմեր են վառվել ավետիսյանների տան դիմաց։ Ընդամենը 1 շաբաթ առաջ այս դարպասից ներս ուրախ ընտանիք էր ապրում իր առօրյա կյանքով, առանց որևէ մեկի նկատմամբ ունեցած թշնամանքի, առանց վեճ ու կռվի։ Ընդհանեն նորեր առաջ այստեղ 2 երեխա էր զվարճի ծաղում, իրենց խաղող ու ժպիտով ուրախացնելով երիտասարդ ծնողներին, տատիկին, պապիկին ու հորաքրոջը։ Այսօր նրանց հիշատակին մոմեր են վառվում, ծանր վիշտը սկալով գյումրեցիներին հանդարտության ու հավասարակշռության կոչ են անում ավետիսյաններին ճանաչողները։ Բոլորիս հույսը սաղ ամբողջ Հայաստանի բոլորն է կուզեին, որ այդ երեխան փրկվեր։ Ամեն առավոտ կերտամ ժամը մոմ գվարը, որ այդ երեխուն փրկվեր։ Ես տեղս միջևը մի չեմ կրնի։ Գոյնե երել էր, գոյնե այդ երկու քյորպին պես բան չեն էր։ Սերյոժային, ես դեպքից 5 օր առաջ, ստեղ կանգնած խորատակ են է, դու ապսեսավ, անապասավ, սա ոչինչ, են չէր, բայց ոչինչ։ Տղեն է խելոք տղա, խելոք տղա, ձեները անգամ էս թաղի մեջը չեն էլ է ոչ մեկի։ Ինչի մարդի գեղավ, հմի իմեն է ես տունը, հատ կան ճանաբար կտր եկել ես թով, հեչ մեկի տունը չէ ինձ հանգանա։ Իշտը որ ենքը կպարզ է ինչ է, այդ օրը մեր դարբազն էլ է բացեղը, այդ դրանից հետո թորներս կվախենան, ես որ նոր 10-ի են գնացել, տարել եմ ժամ, աղոտել եմ, տվոր այդ վախեն միշներից էլի, պապ դուրը փագի, պապ դարվազը փագի։ Շատ ծանր մոմենտ է, ամենակարևորը հիմա պիտի Հայաստանի իշխանությունը ցույց տա, որ գոնե այս գործով ինքը Հայաստանի տեր ու դիրական ունի։ Այս գործի տերն է զոհվածների պաշտպանն է, իրավահաջորդների։ Ինչքան շուտ Հայաստանի իշխանությունը ձեռնարկի շոշափելի վճռական գործողություններ, որ այդ ամբողջը փոխանցվի մեր տիրույթ, այնքան մարդիկ շուտ կհանդարտվեն։ Շատ ոստիկաններ կան, մի կողմից հասկանալի է, ես շրջել նայել եմ մի քանի անգամ, բան էին անում, կանխարգելիչ հսկողություններ էին անում և պիտի անեն, հատկապես ռուսական զորամասերի մուտքերի, ելքերի մոտ, հատկապես սպայական ավանի մոտ, 8-րդ զինվորական ավանի մոտ զինված հսկողություն կար, ակնհայտ տեսանելի, ինչը կարևոր է, որպեսզի որևէ մեկի մտքով չանցնի, թե ինչ-որ մեկի վրա հարձակվելով ինչ-որ հարց կարող է փոխել կամ դուձել։ Նախագահ Սերժ Սարգսյանը ցավակցական ուղերձ է հղել փոքրիկ Սերյոժա Ավետիսյանի մահվան կապակցությամբ։ Մեզ չհաջողվեց փրկել փոքրիկ Սերյոժայի կյանքը, չնայած հայ և ռուս բարձրակարգ բժիշկների անսահման ճիգերին մենք կորցրինք նրան։
Ավ լույսը, որը Գյումրիի ոչրագործությունից հետո բոլորից միակ սփոփանքն էր, որ նան վերականգնելին գոնե ինչ-որ չափով լցնելու համար անելիք էր թողնում մեզ։ Ավաղ չստացվեց, չնայած հնարավոր եւ անհնարին բոլոր ջանքերին չստացվեց, ասված է նախագահի ցավակցական խոսքում։ Ցավակցում եմ Ավետիսյանների հարազատներին, բոլոր գյումրեցիներին, մեր ողջ ժողովրդին, ճիշտ է ցավակցությունները, որքան էլ հնչեն, չեն փարատելու վիշտը ու հետ չեն բերելու կորուստը, բայց պետք է դիմանալ, պիտի ուժ ու տոկունություն գտնել, ապրելու ուրիշ բանաձև չկա։ Պիտի շարունակել ապրել եւ արդար հատուցման հասնել այս բոլոր ցավերի ու այս ոչրագործության համար, ասված է ուղերձում։ Փոքրիկի մահվան կապակցությամբ ցավակցական ուղերձ է հղել Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը, ուղերձում ասվում է, մեջբերում եմ։ Սրտի խոր կսկիցով տեղեկացա փոքրիկ Սերյոժայի մահվան մասին, մինչև վերջին վայրկյանները հավատով էի լցված, որ մեր համակարգացի ուժեղ փոքրիկը կհաղթահարի չարիքին, կապակինվի ու ինքն էլ կվարի ու վար կպահի Ավետիսյանների ընտանիքի հանգած օջախի լույսը։ Ցավում եմ չստացվեց, ցավակցում եմ Ավետիսյանների հարազատներին, գյումրեցիներին, հայ ժողովրդին։ Այս անդառնալի սարսափելի կորուստը բոլորինս է։ Պետք է խոհեմություն ցուցաբերենք այս փորձության պահին, Աստված մեզ բոլորիս ուշ տա, մեջբերման ավարտ։ Վեց ամսական Սերյոժայի մահվան կապակցությամբ ցավակցական ուղերձը հղել քաղաքապետ Սամվել Բալասանյանը, մեջբերում եմ։ Խորը ցավով տեղեկացա, որ բժիշկներին այդպես էլ չհաջողվեց փրկել փոքրիկ Սերյոժա Ավետիսյանի կյանքը։ Վստահ եմ, որ արվեց հնարավոր ամեն ինչ, որ հունվարի 12-ին Գյումրիում տեղի ունեցած սարսափելի ոչրագործությունից փրկված փոքրիկն ապրի։ Անշուշտ գազանաբար սպանությունից հետո բոլոր սրտացավ մարդկանց միակ սփոփանքը փոքրիկ Սերյոժան էր, ում համար աղոթում էր ամբողջ հայ ժողովուրդը։ Գյումրու քաղաքապետարանի եւ անձամբ իմ անունից ցավակցում եմ փոքրիկի ազգականներին, գյումրեցիներին եւ բոլոր նրանց, ովքեր ողբերգական օրերին կիսեցին այս մեծ վիշտը։ Համբերություն ու ոգու տոկունություն եմ մաղթում եւ ակնկալում խստագույն պատիժ ոչրագործի համար։ Գյումրու դեպքի առիթով քննարկումը, որը պետք է տեղի ունենար հունվարի 21-ին, ազգային ժողովի փակ քննարկման ձևաչափով տեղափոխվել է հունվարի 20 և պետք է տեղի ունենա լսումների տեսքով։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հովհաննես Սահակյանը ի պատասխան հարցի, թե ինչու փակ լսումը դարձավ ազգային ժողովի լսում, ասել է, որոշումը կայացվել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի հետ քննարկման արդյունքում և նրա պնդմամբ։ Հունվարի 19-ին աշխատանքային այցով Գյումրիում էր գտնվում Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում ոստիկանապետի գլխավորությամբ անցկացվել է խորհրդակցություն, որը սակայն փակ է եղել զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների համար։ Վերջիններս 3-4 ժամ սպասել են, թե ոստիկանության ներկայացուցիչներից ով է համապատասխան տեղեկատվություն համադրելու։ Իսկ մինչ այդ տվյալ տարածք են ժամանել շուրջ 2 տասնյակի հասնող ավտոբուս և 1 տասնյակից ավելի միկրոավտոբուս, որոնցում եղել են ոստիկանության աշխատակիցներ, իսկ տրանսպորտամիջոցների վրա զետեղված են եղել ոստիկանության զորքեր և հատուկ ստորաբաժանման ներկայացուցիչներ, գրությունները։ 3 ժամ սպասելուց հետո լրագրողներին է ներկայացել Շիրակի մարզի ոստիկանապետ Վարդան Նադարյանը և ասել, որ շուտով նրանք որոշ պարզաբանումներ կստանան։ Իսկ մինչ այդ ոստիկանության Շիրակի մարզային վարչությունն ժամանել ազգային ժողովի պատգամավորներ Սուքիաս Ավետիսյանը, Արման Սահակյանը, Մարտուն Գրիգորյանը և Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը։ Նրանց և Հայաստանի Հանրապետության ոստիկանապետի հանդիպումը շարունակվել է շուրջ 1 ժամ։ Դրանից հետո նոր միայն լրագրողների հետ հանդիպել է Հայաստանի Հանրապետության փոխ ոստիկանապետ Սամվել Հովանիսյանը և պատասխանել վերջիններիս հարցերին։ Ոստիկանական ուժերի կենտրոնացում Գյումրիում չկա։ Դուք գիտեք, որ ասենք ես արդեն 1 շաբաթից ավելակ Գյումրիում եմ գտնվում, գիտեք, խնդիրը կապված էր այդ 6 զոհերի հողարկավորության, դրանց հետո կազմակերպված ծառայությունների հետ, կան վերակարգեր լրացուցիչ օգտագործվող, և ուղղակի անձնակազմը, քանի որ այսօր 2 շաբթի էր, եկել են այդ վերակարգին փոխարինելու։ Ես անձամբ ինքս էլ շրջել եմ Գյումրիում, դուք տեսաք, որ ես դուրս եկա, օպերատիվ իրավիճակը տիրապետելի է, հանգիստ է, շնորհակալություն եմ հայտնում գյումրիցիներին, որոնք ըմբռնումով են մոտեցել մեր բազմաթիվ կոչերին, չեմ տեսնում որևիցե մի արտարոց իրավիճակ, կան նաև որոշակի ծառայողներ, որոնք վաղը և մյուսորը
հոգեկարության, այս երեխայի հոգեկարության հետ կապված մասնակցելու են նաև եկեղեցում կազմակերպող ծառայությանը, ուղղակի աշխատանքային խորհրդակցություն էր, հանձնարարականները տրվեց, լրացուցիչ նաև ուսումնասիրվի եկեղեցում իրականացվող ծառայությունը, վերակարգերի տեղաբաշխման նպատակով անհանգստանալու որևիցե մի առիթ մենք այս պահին չենք տեսնում։ Մի շաբաթ այդ տարածքում հսկողությունը ուժեղացված է, որևիցե մի բան չի իրանից ներկայացնում, որ կարող եմ ասել 4 թվականակ ավելացել է կամ նվազել է։ Ամեն դեպքում հյուպատոսարանը, դու գիտեք, որ անձեռնամխելի տարածք է, հանդեսանում է Ռուսաստանի անդրադաշնության տարածք, և ուշադրությունը նրա նկատմամբ ավելի մեծ է, բացի նրանից նույն այն վայրը, որի մասին դուք նշեցիք, այն վայրն է, որտեղ բնակվում են հիմնականում ռուս ընտանիքները։ Մենք խնդիր չունենք բացարձակապես որևիցե մի այլ լրացուցիչ ուժեր ավելացնելու կամ պակասացնելու։ Բնականոն ընթացք է, ոստիկանացված ուժեր խստացված, այնպես հասկացողություն ես չգիտեմ, ուրեմն կան երթուղիներ հիմնական եւ պահեստային, այս պահից Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ուղղակի հաշվի առնելով ստեղծված իրավիճակը կապված այս դեպքերի հետ, լրացուցիչ պահեստային ուժերը օգտագործում են որպես հիմնական ուժ, երթուղիները օգտագործում են որպես հիմնական երթուղիներ, և վերակարգերը հիմնականում իրականացնում են ծառայություն այդ պահեստային երթուղիներում, ավել ոչ մի բան չի արվում։ Ես ձեզ հավաստիացնում եմ, ես ինքս եմ նոր պտտվել քաղաքում, նայել եմ, տեսել եմ և նորից եմ կրկնում, եւս մեկ անգամ շատ շնորհակալ ենք գյումրեցիներից։ Մենք շատ լավ տիրապետում ենք 15-ին ինչ եղավ, ինչ ուժեր էին, ոնց էին, ոնց հասան, չգիտեմ։ Եվ մենք գիտենք, որ գյումրացիները ոնց որ միշտ իրենց բարձր մակարդակի վրա մնացել են, այնպես էլ կշարունակեն, կասկած չունենք։ Մարտաչնմանն արեց անհասկանալի մի բան, որն իր հետևից բազմաթիվ անպատասխան հարցեր թողեց. Ինչու Ավետիսյանները, ինչու այդ ընտանիքը, ինչի համար, սրանք հարցեր են, որոնց պատասխանները չունենք։ Շիրակի մարզպետ Վելիք Ցոլակյանն այսօր հրավիրած ասուլիսը սկսել է այս կերպ. Համառոտ ներկայացվել են հունվարի 12-ից մինչ օրս Գյումրիում տեղի ունեցած իրադարձությունները ու կատարված միջոցառումները։ Իրավապահները գործել են հավասարակշռված, լրատվամիջոցները եղել են օպերատիվ և օբյեկտիվ, սա Շիրակի մարզպետի գնահատականն է։ Վերիք Ցոլակյանը գյումրեցիներին խոհեմության կոչ է արել, եւս մեկ անգամ եւս շեշտել, պետք չէ տրվել էմոցիաներին, անհրաժեշտ է դատել սթափ։ Հակառուսական տրամադրություններ քաղաքում չկան, վստահեցրել է մարզպետը։ Նա նաև հայտարարել է, որ միանում է բողոքի ակցիայի մասնակիցների պահանջին և գտնում է, որ Վալերի Պերմյակովը պետք է կանգնի արդարադատության առաջ Հայաստանում։ Անդրադառնալով առաջ քաշվող հայկական, ռուսական և արտերկրից եկող վարկածներին, Շիրակի մարզպետը նշել է, թե որքան վարկած առաջ քաշողը հեռու է Հայաստանից, այնքան վարկածը ֆանտաստիկ կարող է լինել։ Բոլոր հարցերի պատասխանը կարող է տալ միայն հետաքննությունը։ Ինչ կատարվեց հունվարի 12-ին Գյումրիում և ինչ հետևանքներ ունեցավ այն, դեպքի օրը կար տեղեկություն զենքով զորամասը լքած ռուս զինվորականի մասին, րոպեներ անց դրան գումարվեց Սարսափելին Միասնիկյան 188 տանը սպանվել է Ավետիսյան ընտանիքը։ Քանի դեռ հանցագործը և զենքը չէր հայտնաբերվել, Գյումրիում անմիջապես փակվեցին դպրոցները, մանկապարտեզները, քաղաքում և հարակից գյուղերում խորհուրդ տվեցին խմբերով չհավաքվել։ Այդ օրը, այդ գիշերը զանգ եմ ստացել, զանգը տվել է ոստիկանապետի տեղակալը, որ ասել է, որ մի մետին բռնել են սահմանապանները, մենք գնում ենք այնտեղ, բայց չգիտենք ինքն է թե չէ, որից հետո մի քա 10 րոպե, 15 րոպե զանգի ասել է, այո, ինքնը, տանում ենք սահմանապա ուղեկը։ Ինչ կա այսօր դեպքից ուղիղ մեկ շաբաթ անց, ամեն օր բուժօգնության դիմողների թիվն ավելանում է, տուժածները հիմնականում ոստիկանները, նրանց թիվը հասել է 23-ի, եւս 10 քաղաքացիական անձինք են։ Քաղաքն աստիճանաբար թոթափում է լարվածությունը, ռուսական ռազմաբազայի ղեկավարները սահմանափակել են իրենց զինվորականների շփումները։ Գյումրեցիների վերաբերմունքը բանակին նկատմամբ որպես այդպիսին չի փոխվել, կամ ռուսաստանի դաշնության նկատմամբ չի փոխվել, այդպիսի բան չկա, բայց կա առանցին երևույթներ, որոնք հարգավոր է կանխել։ Մարզպետն այս օրերին կատարված բոլոր գործողություններից ամենաանիմաստը համարում է բողոքի ակցիայի մասնակիցների ռազմաբազա գնալը, Ավետիսյանների հուղարկավորությունից հետո ինչու եղավ Բախում, ինչը չբավարարեց բողոքի ակցիայի մասնակիցներին, ինչու հավաքվածները շարժվեցին, այս անգամ արդեն Գյումրիում գտնվող Ռուսաստանի Դաշնության հյուպատոսարան։ Հավանաբար ինչ որ չար մարդկանց դա կոչ եղավ գնալ հյուպատոսարան։ Ես շատ չեմ խոսի
în masin te înce de vâhner caru va unenaș. Carive vor să arcuiți despre să se muri și amunci tam, înce de vâhner caru va unenaș. Eu înce de vâhner caru va unenaș, sângața jamană grazma bazaiet harcer parzele. Գյումրեցիների կողմից առաջ քաշված բոլոր պահանջների մասին Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը տեղեկացված է Շիրակի մարզպետն այս մասին վստահեցնում է անձամբ է տեղյակ պահել ավելին միանում է ժողովրդի պահանջին Պահանջին միանում եմ այո որովհետև մենք պահանջում ենք ինչ պահանջում ենք արդար դատավարությունը պահանջում ենք որ մենք դատավարությունն անենք եւ այլ եւ այլ բոլորինս միանում եմ բայց ես ասում եմ ամեն ինչ հարգավոր անել խերամտորեն սառը դատողությամբ Մարզպետն ասում է շարունակում են համագործակցությունը ռուսական ռազմաբազայի հյուպատոսարանի ներկայացուցիչների ինչպես նաև գյումրեցիների հետ։ Վերջիններիս ուղղված պահանջ եղավ սեփական էմոցիաները չփոխանցել միմյանց, չստեղծել լարվածություն, դատել սթափ եւ սպասել հետաքննության արդյունքներին։ Если это государственное, государственное государство это другое дело. Но если это с вашей стороны, поэтому подождите, пожалуйста. 102-րդ ռազմաբազայից էր զանգը, ասում են դրա մահավակեն արել եւ ուզում են գումարը փոխանցել ընտանիքին։ Ասացի ոչ, ես գտնում եմ, որ հիմա դա տեղին չէ։ Զանգը մանրամասնեց Շիրակի մարզպետն ու ավարտեց ասուլիսը։ Արմենուհի Մինասյան Խաչատուր Գևորքյան ազդարար։ Գյումրու ավականին արտահերտ նիստ է հրավիրել։ Ներկաները 1 րոպե լռությամբ հարգել են հունվարի 12-ին Գյումրիում սպանված Ավետիսյանների ընտանիքի հիշատակը։ Այնուհետ քվեարկության է դրվել մի քանի ուղերձ։ Ավականու անդամ Լևոն Բարսեղյանն առաջարկել է ուղերձ հղել Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին։ Ավականու անդամները քաղաքապետի առաջարկով 15 րոպե քննարկել են եւ արդյունքում որոշել Այս անգամ չի հղվի, սակայն կքննարկվի եւ փետրվարին կայանալի կարաչիկա նիստի ընթացքում իրականության կվերածվի, եթե մինչ այդ չկատարվի մյուս բոլոր ուղերձներում նշված կետերը։ Մեկ րոպե լռություն Ավետիսյանների հիշատակի համար։ Հետո ավականին անցավ որակարգի քննարկմանը։ Վերջին օրերին Գյումրիում տեղի ունեցած դեպքերն են հիմք հանդիսացել արտահերտ նիստ հրավիրելու համար։ Եվ հիմնական եւ լրացուցիչ հարցերը ուղերձների տեսքով էին։ Առաջինն ուղղված էր գյումրեցիներին։ Կատարվածը դատապարտվեց, զսպվածության եւ համբերություն ցուցաբերելու փոքր շարունակեցին հնչել։ Գյումրու տեղական ինքնակառավարման մարմինները վստահեցնում են ձեզ, որ կլինեն պահանջատեր։ Եվ հետևողական, որպեսի կատարված զազրելի հանցագործության մեղավորները ստանան արժանի պատիժ։ Այդ կապակցությամբ տեղական ինքնակառավարման մարմինները համագործակցելով պետական և իրավապահ կառույցների, հասարակական կազմակերպությունների, լրատվամիջոցների հետ ձեռնարկում են և կձեռնարկեն բոլոր միջոցները։ Քաղաքապետանում սահմանվել է շուրջօրյա հերթապահություն, ստեղծվել է աշխատանքային խումբ, փորձում է թերժգից։ Հերթապահություն է սահմանվել նաև քաղաքապետարանի ենթակայության բոլոր կազմակերպություններում։ Ողջ երկիրը ցնցած սարսափազդու ողբերգության մեղավորին կամ մեղավորներին արժանի կերպով և օրենքի ողջ խստությամբ պատժելու երանգով ուղերձը Հանրապետության գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանին հղեցին։ Ողբերգությունը առաջացրել է համայնքի բնակիչների արտարածի վրդովմունքը։ Ազգապնակության մեջ տիրող լարվածությունը չի թուլանում, որը հետևանքներով։ Ինչի ականատես է եղանք վերջին օրերին։ Համոզված ենք, որ ստեղծված իրավիճակի լիցքաթափման ուղղությամբ անհրաժեշտ է ձեռնարկել գործուն քայլեր։ Անհրաժեշտ ջանքերի ներդրում այս գործը ամբողջությամբ և անհապաղ Հայաստանի Հանրապետության Արտարադատության համակարգի տնօրինման տակ անցկացնելու համար և հանրությանը ներկայացնել այս օրինակ դեպքերից խուսափելու բավարար երաշխիքներ։ Այս ձևակերպմամբ հանդես եկած ավականու անդամ Լևոն Բարսեղյանը երկրի նախագահին ուղերձ ցղելու առաջարկությամբ հանդես եկավ։ Հիմա Սերժ Սարգսյանին, որպեսի գործը փոխանցելու անհապաղ միջոցներ ձեռք առնի։ Եվ իսկապես միջոցներ ձեռք առնի նման դեպքերից խուսափելու երաշխիքներ ապահովելու համար։ Խոսքը ցանկությունների մասին չէ, ոչ ոք չի մտածում, թե որևէ մեկը ցանկանում նման բան լինի։ Խոսքը իսկական գործող աշխատանքային երաշխիքների մասին է։ Հիմա նորից դիմել նախագահին, ես գտնում եմ, որ ես օրինակ հարմար չեմ գտնում, իսկ երկրորդ կետի հետ կապված երաշխիք տրվում է իհարկե նախագահի կողմից ըստ համանալության, բայց ամենայնդեպս բոլոր գերատեսչություններին արդեն զուշացված է։ 15 րոպեն, 15 պակաս SSR կլինեն, կտանեն վերաբերում։ Ավականին 15 րոպե առանձնացավ քննարկելու նման ուղերձի այս պահին հղելու որոշման անհրաժեշտությունը նշված ժամանակից եւ ոչ մի րոպե չուշացան որոշումը հստակ էր խորհրդակցությունն էլ իր արդյունքը տվել էր Գործը Հայաստանի արտարադատությանը փոխանցելու կամ արտարադատությանը տալու հետ կապված այս տեսանկյունից ինչ որ մի ժամանակ է բերվում էսի դարվի անձնական իմ կարծիքը իհարկե այդ չէ ես ասելու որ հիմա այն կայ հնարավորությունը բայց
որոշակի ժամանակ հատկացվի, ու եթե դա տեղի չունենա, մենք հավաքենք այս հարցով, ուրեմն նիստի, եթե ուրիշ հարցեր կլինեն, հարցերից մեկը թող լինի այս հարցը, որ ես այսօր առաջարկել եմ ուղերձը։ Ավականու անդամների մոտ առաջ եկած և կիսատ մնացած բոլոր հարցերը կքննարկվեն փետրվարին կայանալիք հաջորդ նիստի ընթացքում։ Նազել Եվբակյան, Արթուր Մարկարյան, Ազդարաշ։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ հանդիպում է ունեցել ռուս հաղորդավար Անդրեյ Մալախովը։ Նա ցավակցական խոսքով է հանդես եկել, այնուհետ հետաքրքրվել է կատարվածից հետո Գյումրիում տիրող մթնոլորտի և հետագա իրադարձությունների, ինչպես նաև հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Սամվել Բալասանյանն իր խոսքում նշել է, որ ամբողջ քաղաքը վրդովված է տեղի ունեցածից և չի կարողանում մուշքի գալ։ Անդրեյ Մալախովի հետ ունեցած զրույցի ժամանակ Գյումրու քաղաքապետը շեշտել է, որ գյումրեցիները պահանջում են, որ հանցագործը մնա սահմաններում և պատժվի Հայաստանի Հանրապետության օրենքով։ Նշենք նաև, որ Անդրեյ Մալախովը Գյումրի էր ժամանել նկարահանող խմբի ուղեկցությամբ և ըստ որոշականատեսների ռուս հաղորդավարը Գյումրու Սուրբ Յոթվերք եկեղեցի է մտել և մոմ վառել։ Հունվարի 18-ին Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը հրավիրել է հանդիպում խորհրդակցություն, որին ներկա են եղել ռուսական սահմանապահ զորքերի հրամանատարի պաշտոնակատար Մերզլիկինը, ռուսական 102-րդ ռազմաբազայի հրամանատար Հրուզինսկին և Շիրակի մարզի փոխոստիկանապետ Աշոտ Գրիգորյանը։ Հանդիպման օրակարգում անհրաժեշտ հարցերի քննարկումն է եղել առաջացած լարվածությունը թուլացնելու, ավելորդ չարկումներից և սադրիչ տրամադրություններից խուսափելու համար։ Ռուսական կողմին առաջարկվել է ուժեղացնել ներքին կարգապահական ռեժիմը, սահմանել հսկողություն, տանել բացատրական աշխատանք, հարցերի և խնդիրների առաջացման դեպքում արագ ահազանգել համապատասխան մարմիններին, նաև տեղյակ պահել Գյումրու քաղաքապետարանին։ Ռուսական կողմը նշել է, որ համակարծիք է Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի առաջարկությունների հետ և պատրաստ է ավելի ուժեղացնել վերահսկողությունը, ինչպես նաև ձեռնարկել համապատասխան միջոցառումներ նշված խնդիրների լուծման ուղղությամբ։ Ռուսաստանի քնչական կոմիտեի նախագահ Ալեքսանդր Բաստրիկինը ժամանել է Երևան, այս մասին հայտնում է Ինտերֆաքսը կոչելով գերատեսչության կայքի համապատասխան տեղեկությունը։ Հայտարարության մեջ հստակեցվում է, որ Բաստրիկինը համակարգելու է ռուսաստանցի զինծառայող Վալերի Պերմյակովի առնչությամբ ռազմական քննիչների աշխատանքը քրեական գործի հետաքննության առումով։ Հունվարի 15-ին Գյումրիում ների և ոստիկանության միջև տեղի ունեցած բախումների հետևանքով եւս 5 տուժած ոստիկան 3 դիմել են Գյումրու բժշկական կենտրոն համապատասխան բուժօգնություն ստանալու համար։ Հիշեցնենք, որ մինչ այս բժշկական կենտրոն էին տեղափոխվել 28 քաղաքացի, որից 18-ը ոստիկան։ Բուժկենտրոնի փոխտնօրեն Արմեն Խաչատրյանի վստահեցմամբ ավելի շատ տուժել էին ոստիկանները, քաղաքացիները ստացել էին թեթև մարմնական վնասվածքներ, ովքեր համապատասխան բուժօգնություն ստանալուց հետո դուրս էին գրվել հիվանդանոցից։ 3 ևս դիմել են 5 ոստիկանության աշխատակիցներ, մանրմուն էր ավելի շատ խնդիրներով, քերծվածքներ, սալճարտ, փոքր, որոնց ամբուլատոր բուժօգնություն է ցույց տրվել, եթե կարիք է եղել, իսկ եթե չէ, ուղղակի ախտորոշել են, որ լուրջ խնդիրներ չկա, ու ուղարկել են տուն։ Մեկ հիվանդ ունեինք պարգած նախորդ օրվանից, որը արդեն այսօր դուրս է գրվել։ Շիրակի մարզի դատախազությունը նյութեր է նախապատրաստում հունվարի 17-ին Գյումրու Ռիշկովիչ ճեմափողոցում տեղի ունեցած միջադեպի մասով։ Ըստ Շիրակի մարզի դատախազ Ռաֆի Ասլանյանի, ոստիկանությունում եւս հերքում են այն մասին, որ նման դեպք է տեղի ունեցել։ Շիրակի մարզի ոստիկանապետ Վարդան Նադարյանը եւս վստահեցրել է, որ ռուս զինվորականների մասնակցությամբ միջադեպ տեղի չի ունեցել կամ որ դրա հետևանքով բերման ենթարկվածներ չեն եղել։ Մեր աշխատակցի հետ զրույցի ժամանակ Շիրակի մարզի դատախազը նշել է, որ նյութերը նախապատրաստվում են ըստ զանգվածային լրատվամիջոցների տարածած տեղեկատվության և որոշ ականատեսների պնդումների հիման վրա։ Այս առնչությամբ ոստիկանության տարածած հաղորդագրությունում նշվում է ոստիկանության Շիրակի մարզային վարչության շտաբի կողմից անցկացվող ծառայողական քննության շրջանակներում ոստիկանության Գյումրու Կումայրիի բաժնի պարեկապահակակետային սպայական ջոկի 2 ծառայող նշել են, որ այդ օրը Երթուղիում ծառայություն կատարելու ընթացքում Գյումրու Ռիշկովիչ ճեմափողոցի սկզբնամասում նկատել են տեղացիների հետ զրուցող 2 ռուս սպայի։ Ոստիկանները մոտեցել են, ներկայացել և հետաքրքրվել, թե չկա արդյոք որևէ խնդիր։ Սպաները և քաղաքացիները հայտնել են, որ ոչ մի խնդիր չկա և չի եղել։ Իրենք պարզապես զրուցում են։ Ոստիկանները սպաներին առաջարկել են ուղեկցել բնակության վայր։ Սպաները համաձայնել են և ոստիկանության աշխատակիցները ծառայողական մեքենայով նրանց ուղեկցել են Գյումրիում տեղակայված ռուսաստանի
Դաշնության սահմանապահ զորքերի դաշնային ջոկատ։ Հաղորդագրությունում նաև ասվում է, թե նշվածի վերաբերյալ չի զեկուցվել, քանի որ որևէ միջադեպ չի եղել և կատարվածը կարևորություն չի ներկայացրել։ Արտարադատության նախարար Հովանես Մանուկյանը հունվարի 19-ին ընդունել է Ռուսաստանի Դաշնությունում պատիժը կրող Հրաչյա Հարությունյանի կնոջն ու նրա հորը, Անահիտ և Վիկտոր Մարտիրոսյաններին, այս մասին տեղեկացնում է Արտարադատության նախարարությունը։ Ընդունելության նպատակն էր մանրամասներ ներկայացնել Հրաչյա Հարությունյանի Հայաստան տեղափոխելու ընթացակարգի վերաբերյալ, ինչպես նաև պատասխանել նրանց անհանգստացնող հարցերին։ Նախարարը Հարությունյանի ընտանիքի անդամներին տեղեկացրել է, որ դեկտեմբերի սկզբին Անահիտ Մարտիրոսյանի Արտարադատության նախարարություն հասցեագրած դիմումը, որով խնդրում էր Հրաչյա Հարությունյանին պատժի մնացած մասը կրելու նպատակով Հայաստանի Հանրապետություն տեղափոխել ընթացքի մեջ է, հավելելով, որ դատապարտյալի փոխանցումը ժամանակատար գործընթաց է։ Նա հավաստիացրել է, որ շուտով հերախոսազրույց է ունենալու Ռուսաստանի Դաշնության Արտարադատության նախարարի հետ, ինչը որոշակի պարզաբանումներ կմտցնի հարազատներին անհանգստացնող հարցերում։ Նախարարը հավելել է, որ անհրաժեշտ է պարզել Ռուսաստանի Հրաչյա Հարությունյանի տեղափոխման հնարավոր խոչընդոտները։ Նախարարը վստահեցրել է ընտանիքին, որ բոլոր դեպքերում արվում են հնարավոր ամեն բան, որպեսզի լուծվի Հայաստանի քաղաքացու տեղափոխման հարցը։ Հունվարի 17-ին Քարվաճարի տարածքում ավտովթարի են ենթարկվել տեղի զորամասերից մեկի սպաներ մայոր Կարեն Սիմոնյանը, ավագ լեյտենանտ Լավրեն Հակոբյանը և մայոր Արթուր Վարդևանյանը։ Վթարի հետևանքով Արթուր Վարդևանյանը տեղում մահացել է, իսկ Կարեն Սիմոնյանը տեղափոխվել է Երևան Մուրացանի հոսպիտալ։ Լավրեն Հակոբյանը գտնվում է զորամասի բժշկական կենտրոնում, իսկ Տավուշի մարզի Ոսկևան գյուղի սահմանագոտում 17-ին հակառակորդի կրակոցից զոհվել է պայմանագրային զինծառայող Արման Հարությունյանը։ Նա ընդամենը 21 տարեկան էր, ինչպես երկիրն այսօրին փոխանցել է Հայաստանի Պաշտպանության նախարարության մամլոխոսնակ Արծրուն Հովանիսյանը, Արմանը պարտադիր զինվորական ծառայությունից վերադառնալուց հետո է անցել ծառայության, նրան նոյեմբերյանի բժշկական կենտրոն են տեղափոխել արդեն մահացած վիճակում։ Նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով հայրենիքի սահմանների պաշտպանության գործում ցուցաբերած բացառիկ խիզախության և անձնական արիության, կյանքին սպառնացող վտանգի պայմաններում ծառայողական պարտքը կատարելիս ցուցաբերած անձնվերության համար Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերից մեկի պայմանագրային զինծառայող շարքային Արման Ալիկի Հարությունյանը հետ մահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Հունվարի առաջին օրերի համեմատ, երբ ադրբեջանական դիրքապահների կողմից մեր ուղղությամբ կրակոցները բավականին բարձր հաճախականություն էր, ներկայումս թե Հայաստանի Հանրապետությունում և թե Արցախում շփման գծում սովորականից բարձր ակտիվություն է, բայց ոչ գերինտենսիվ։ Թերկետեմի հետ զրույցում ասել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության մամլոքարտուղար Արծրուն Հովանիսյանը, նշելով, որ վերջին օրերին անընդհատ կրակում են։ Կրակում են Տավուշում, Արցախում, տարբեր տեղերում, կրակում են ականանետերից։ Ըստ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի կայքի հունվարի 17-ից 19-ին ընկած ժամանակահատվածում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից արձանագրվել է հրադադարի պահպանման ռեժիմի շուրջ 400 խախտում, որի ընթացքում հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 4557 կրակոց։ Հաղորդվում է նաև, որ բացի հրաձգային զինատեսակներից հակառակորդը կիրառել է նաև ականանետեր, նռնականետեր, ենթափողակալներ, դիպուկահար հրացաններ և գնդացիրներ։ Այսօր լրանում է Թուրքիայի երկլեզու Ակոս Թերթի խմբագրապետ Հրանտ Դինքի սպանության 8-րդ տարելիցը։ Առավոտյան Ստամբուլի Քուրթուլուշ փողոցից դեպի Էրգենեգոն փողոց հիշատակի երթե կազմակերպել Թուրքիայի ժողովրդադեմոկրատական կուսակցության Հայաշատ Շիշլի համայնքի մասնաճյուղը։ Ակցիայի մասնակիցները քաղաքային իշխանություններին խնդրագիր են հղել, որով առաջարկվում են Էրգենեգոն փողոցը վերանվանել Հրանտ Դինքի անունով։ Ակոս Թերթը գրում է, որ ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս Էրգենեգոն փողոց ցուցանակի վրա ակցիայի մասնակիցները փակցրել են Հրանտ Դինքի փողոց գրությունը։ Անվանափոխության ստորագրահավաքը բաց կմնա մինչև ապրիլի 24-ը, հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի հիշատակման օրը։ Շուրջ 50 հոգանոց խումբ ակցիայի ժամանակ պաստառ է պարզել, որի վրա գրված է «Դեմքով շրջվել դեպի Հրանտը», «Դեմքով շրջվել դեպի ցեղասպանությունը»։ Նրանք նաև վանկարկել են քրդեր, թուրքեր և հայեր, կեցե ժողովուրդների եղբայրությունը։ «Մենք բոլորս Հրանտ ենք, մենք բոլորս հայ ենք»։Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աջապահյանի ձեռամբ մատուցվող տարեսկզբյան առաջին պատարագը տեղի ունեցել Շիրակավան գյուղում։ Համայնքը նախկինում եկեղեցի ունեցել է, սակայն 1980-ականների սկզբին
Ջրասույզը եղել, ավերվել է նաև եկեղեցին։ Պատարակը մատուցվել է Շիրակավանի միջնակարգ դպրոցում։ Դավշան Ղշլաղ անունով գյուղը հիմնադրվել է 1790-ականի վերջին եւ 1800-ի սկզբին։ Ասել է, թե գյուղն ունի ավելի քան 3 դարյա պատմություն։ Գյուղում եղել է ցարական գիմնազիա, ռուսական կայազոր, ծխական դպրոց, ինչպես նաեւ դատարան։ 1926 թվականին երկրաշարժի պատճառով ենթարկվել է մեծ ավերածությունների, ինչից հետո վերակառուցվել է ունենալով կարոնավոր հատակագիծ։ Արդեն 1980-ականների սկզբին Ախուրյանի ջրամբարի կառուցման հետևանքով գյուղը ջրասույզ է եղել։ Ջրի տակի անցել նաև մինչ այդ խորհրդային ժամանակահատվածում որպես ամբար ծառայած եկեղեցին։ Ճիշտ է, որպես գերգերեցիչի գործը ինքը եղել է մեր կոլխոզի պայեստը, ծորեն գարի են լսելի։ Հետագայում մեկ օր բարձրացանք վերև, եկեղեցին մնաց ջրի տակ։ Մի որոշ մի տարի ինչ-որ լույս կարծագեր։ Ուտանացունը մեկ թվին ջուրը արդեն բարձրանում մեր ջուրն էր լսվը, մի ժողովուրդին տեղափոխեցին, դաժե հրսները հասան օգնության, անասունները, բան, սաղ կոմիր մեջն էին մնացել։ Եկեղեցին մնաց մի օր, եկեղեցին լույս է լավ։ Արդեն վերակազմավորված Շիրակավանը ներկա պահին ունի 222 ծուխ 820 բնակչով։ Թեև համայնքը եկեղեցի չունի, սակայն համայնքի բնակիչներն իրենց հոգևոր պահանջները բավարարում են գյուղում եղած մի քանի մատուռներ այցելելով։ Ունենք սրբեր, մատուռներ, որոնք երեխաները հաճախակի գնում են, հատկապես երբ որ ասենք դպրոցում լինում են, ասենք քննություններ, քննությունների նախորդ օրերին իրենք գնում են, հաճախում են այդ մատուրը։ Տիեզերքը ստեղծող աստված ինչպես պիտի բնակվի այդ փոքրիկ մատուրի մեջ։ Մեր սիրտը պետք է լայնանա, երբ որ մտնում ենք եկեղեցի։ Մեր սիրտը պետք է փառավորվի, երբ որ մենք մտնում ենք եկեղեցի։ Ոչ թե պիտի մտնենք և չպիտի համարձակվեն գլուխներս բարձրացնել, որովհետև կարող է խփվի առաստաղի։ Ուզում եմ, որ հասկանաք ինչ որ մատուրի սուրբի և եկեղեցու տարբերությունը։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապայանի խոսքով այլ բան է գյուղում մատուր ունենալ, բոլորովին այլ բան է եկեղեցի։ Իսկ Աստծո տուն կառուցելու համար հարկավոր է ոչ միայն ֆինանսական միջոցների առկայություն, այլև ցանկություն։ Առաջին քայլը կատարելու դժվարություն ունենք։ Թերևս մեկ էլ մյուսին եք նայում և ասելով թողնա սկսի ես միանամ։ Հույս ունեմ, նպատակ ունեմ դրա մեջ եղերնի 100-ամյակին գոնե ես կարողանամ քարը տեղափոխեմ մեր սավանը ու որոշ աշխատանքներ սկսեմ եկեղեցին կառուցելու համար։ Շիրակավանի բնակիչները լիահույս են, որ գարնանգալուն զուգահեռ նաև զարկ կտրվի եկեղեցաշինությանը։ Համայնքի յուրաքանչյուր բնակիչ պատրաստակամորեն այդ գործին կներդնի սեփական լուման։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Այսպիսին էր օրվա լրահոսը։ Նորությունների կարող եք հետևել նաև այցելելով www.3w.ca.m ինտերնետային կայք։ Հաջողություն և ամենայն բարիք։